Երիտասարդներն ուրախ են, որտեղ նրանք ունեն գեղեցիկը տեսնելու ունակություն. Ֆրանց Կաֆկա. Ստեփանակերտի փողոցներով վեր ու վար շտապող, անցորդներին տարաբնույթ հարցերով անհանգստացնող և անդադար ֆոտոխցիկով իրենց լավագույն լուսանկարը փնտրող երանդուն երիտասարդները արդեն ոչ ոքի չեն զարմացնում. Բոլորը գիտեն, մեր թումոցիներն են. Թումոն այսօր իսկապես մեր երեխաների կյանքի կենտրոնն է. Կենտրոն, որտեղ նրանք դժգոհ դպրոցականներից շատ արագ կերպարանափոխվում են ակտիվ, կենսուրախ, գործունյա երիտասարդների։ Ինչ են փնտրում նրանք այսօր քաղաքում, որն է նրանց հերթական նախագիծը։ Փորձեցի պարզել հենց ներսում, Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում։ Իսկ ներսում աշխուժություն էր, բուռն քննարկումներ, ջերմ և անմիջական մթնոլորտ։ Եվ առաջին րոպեներին ես դժվարացա այդ սվար դեմքերի մեջ գտնել դասընթացավարին։ Ինչը բնական է, որտեղ Թումոյին բոլորը հավասար են, բոլորը ընկեր են։ Եվ ուսանողները անկեղծ նվիրումով ու սիրով են ընդունում իրենց դասընթացավարներին։ Նրանց ջերմ շրջափակումից որոշակի դժվարությամբ եմ ազատում Լենա Գևորգյանին, նոր մեդիայի դասընթացավարին, որպեսզի պարզեմ դասընթացի էությունը և շնորհանդեսի ներկայացված նյութերի բովանդակությունը։ Նոր մեդիան նախ հնարավորություն է տալիս երեխաներին ծանոթանալ լրագրության հիմունքներին, ծանոթանալ բոլոր ժամանակակից գործիքներին, որոնք օգտագործվում են թվային պատմությունը ստեղծելիս։ Այսինքն, լինի դա քարտեզների ստեղծում, լինի դա ինֆոգրաֆիկա, իհարկե հիմքում է նաև տեքստի ստեղծումը, աշխատում ենք նաև լուսանկարների հետ, տեսանյութերի հետ, և այդ ամենը իրար միավորելով հավաքում ենք տարբեր պլատֆորմաների վրա և արդյունքում ստեղծում կարելի ասել իրական թվային պատմություն։ Եվ ևս մի շատ կարևոր բան, որ դասընթացի երևի իսկապես ամենակարևոր կետերից է, մենք շատ ենք ուզում, որ մեր ուսանողները լինեն նաև կիրթ ու գրագետ օգտատեր ընթերցողը։ Դասընթացի շրջանակներում ես ներկայացնում եմ, թե ինչքանով է կարևոր թեման և ինչպիսին պիտի լինի թեման, և հետո անում եմ ամեն ինչ, որպեսզի հենց իրենք ընտրեն թեման, որովհետև վստահ եմ նրանում, որ ամենից կարևոր բանը դա այն է, որ եթե դու սիրով ես աշխատում, քո մոտ ամեն ինչ ստացվում է։ Դրա համար, եթե երեխաները ընտրում են այն թեման, որ իրենք սիրում են, իրենց մոտ ամեն ինչ կստացվի։ Ես շատ եմ ուրախանում, երբ տեսնում եմ, որ ուսանողները փորձում են համադրել քաղաքի պատմությունը ինչ-որ ժամանակակից հա իրողությունների հետ, և ստացվում է ինչ-որ պատմական ու ժամանակակից նյութ, այսինքն ցույց են տալիս են, ինչ իրանք են տեսնում իրենց աչքերով։ Ինձ թվում է ընթերցողին հենց դա է հետաքրքիր լինելու, որովհետև կարողանում են տեսնել այն, ինչ միգուցե այնքան էլ հասանելի չի։ Թումոն երեխաներին նոր աշխարհընկալում է նվիրում, և շնորհանդեսի ընթացքում ես ինքս սկսեցի ինձ համար բացահայտել իրենց ընկալած Արցախը, այն Արցախը, որը նրանք ցանկանում են ցույց տալ մեր հյուրերին։ Ինքը Լենան ուսանողների աշխատանքները համախմբեց արտադրված է Արցախում խորագրի ներքո։ Հենց այդ խորագրով էլ ուզում եմ ներկայացնել մեր երեխաների ստեղծագործությունները։ Մեր նյութը Սոֆիա Արևտրի կենտրոնում բացված խանութի մասին է։ Մարտի 1-ին բացվեց խանութը Made in Արցախ, այնտեղ ներկայացված են Արցախում արտադրված ապրանքները, նույնիսկ հագուստ։ Այդ հագուստը Made in Արցախ է, նոր են սկսել արտադրել։ Նաև Սամվելը մեզ օգնեց, Շուշի համալսարանի ռեկտորից ներծրեց հարցազրույց, իրանց մուրաբաների մասին նկարեց։ Արեցի մի ֆոտոշարք, որտեղ ներկայացնում եմ, որտեղ եմ պատրաստում այդ մուրաբան, ովքեր եմ մասնակցում այդ պրոցեսին, և արդեն բարձրացա ուրիշ հարկերում, ուրիշ լսարաններում նայեցի, ոնց են այդ պիտակները պատրաստում և որտեղ պիտի այն կպցնեն։ Գնացի իրենց պահեստը, պահեստում այդ լիքը մուրաբաները նկարեցի, ստացա մի լավ ֆոտոշարք, որը օգնեց մեր խմբին։ Մեր աշխատանքի նպատակներ, որ զբոսաշրջիկները իմանան, որ Արցախում արդեն մի խանութում, մի կետում կարան ամբողջ Արցախի արտադրանքը գտնեն ու ինչ պետքա ձեռք բերեն։ Արցախը քաջության, տոկունության ու լավատեսության խորհրդանիշ է։ Միթե դա չեն վկայում Ստեփանակերտի հյուրերին դիմավորող տատիկն ու պապիկը։ Եվ եթե հուշարձանը վստահություն է ներշնչում իր քարե ամրությամբ, ապա մեր տատիկների ու պապիկների աչքերի փայլը, խորիմաստ մտքերը ամրապնդում են Արցախցու անկոտրում կերպարը։ Իմ տատիկ պապիկներից տարբեր պատմություններ եմ լսել Արցախի ու տարիներ առաջ իրենց կյանքի մասին։ Հետաքրքրվեցի ավելի շատ իմանալու դրա մասին։ Հանդիպելով տարբեր տարեցների, հասկանում ես, որ նրանք են Արցախի պատմությունը։ Նրանց հետ խոսելիս կարողանում ես պատկերացնել անցյալում կատարված կարևոր իրադարձությունները ու նրանց հետ միասին վերապրել անցյալը։ Գրում է Մարին ու ներկայացնում իր հերոսներին, նրանց առօրյայով, հուշերով ու կատակներով։
Հենց այդ կատակներն են արշակի կարծիքով Արցախի համն ու բույրը։ Այդ նյութի հոդվացի նպատակը ցույց տալն էր Արցախի դրական, Արցախի ամենադրական մասը։ Իսկ բոլորս էլ երևի գիտենք, որ երևի չկա շուրուղից, կատակից, հումորից ավելի դրական, պոզիտիվ բան։ Չգիտես ինչու մարդիկ լսելով Ստեփանակերտի մասին մտածում են միայն բացասականի մասին, բայց ինչու, եթե այստեղ այնքան շատ դրական էներգիա կա, որի հեղեղի գլխավոր տարրն էլ հենց ժողովրդական պոզիտիվ շլուղներն են։ Եվ իսկապես, Արցախցու հետ շփվողը շատ արագ մոռանում է պատերազմի, դժվարությունների, երկյուղների մասին։ Արցախցին ժպտում է, կատակում, երազում, ձգտում կատարելության, հետևում նորություններին ու նորաձևությանը, ձգտելով պահպանել յուրօրինակ դիմագիծը։ Նորաձևությանն էր նվիրված Դիանայի աշխատանքը, որտեղ նա փորձեր է ներկայացնել նորաձևության այսօրվա ուղղությունները և արցախցի երիտասարդների ընտրությունը։ Պարզապես քայլել եմ փողոցներով և փորձել եմ նկարել այն մարդկանց, ովքեր նորաձև են հագնվում։ Իմ նյութը արդիական է և շատ կհետաքրքրի հատկապես պատաններին, նաև ինչու՞ չէ մեծահասակներին, քանի որ նորաձևությունը թելադրում է ամեն ինչ և մարդիկ հենց դրանով են շարժվում։ Կարծես թե թեմայի շարունակությունն է Անուշի աշխատանքը։ Երիտասարդ մոդելավորողներն են նրա նյութի հերոսները, ովքեր իրենց առաջին քայլերը կատարել են Ստեփանակերտի մանկապատանեական ստեղծագործության կենտրոնում, հագուստի մոդելավորում խմբակում։ Մոդելավորումը սեփական մտքեր մարմնավորելու այն միջոցներից մեկն է, որը հաճույք է պատճառում ոչ միայն մոդելավորողին, այլև հասարակությանը։ Հավանաբար յուրաքանչյուրիս մեջ էլ փոքրիկ մոդելավորող կա։ Չէ՞ որ ամեն առավոտ մենք 10-15 րոպե տրամադրում ենք մեր այդ օրվա կերպարակերտելու վրա։ Ստեփանակերտցիների նորաձևության մասին են խոսում նաև լվացքի պարանները։ Ամեն պարան գրքի մի էջ է, ընտանիքի դիմանկար։ Երբ Ստեփանակերտում ֆոտոխցիկը ձեռքից չափչփում են փողոցները, ինձ ազատ եմ զգում։ Թափառականի նման ման եմ գալիս ու լսվում է միայն չխկ-չխկ։ Շենքերը նկարելու ժամանակ մի օր տեսա, թե ինչպես են արևի շողերը խաղում պարանից կախված լվացքի հետ։ Իհարկե լուսանկարեցի, ու տուն գնալիս անդադար նայում էի պարաններից կախված լվացքներին, ու հենց այդ պահից էլ սկսեցի անդադար մտածել, թե ինչ նշանակություն ունի լվացքը Ստեփանակերտի համար։ Մեզ մոտ պարանին կախված լվացքը եղանակ չի ճանաչում, կապ չունի անձրևոտ օրեր են, մառախուղ, թե արև։ Իրականում լվացքի պարանը նաև Արցախի մասին է շատ բան պատմում։ Պատմում է, որ մեր մոտ տղամարդիկ աշխատում են, երեխաները դպրոց են գնում, փոքրիկներ են ծնվում և չարաճճիորեն ամեն օր մայրիկների համար լվացքի գործ են բացում։ Ու եթե ավելի խորանանք մեր զգացմունքների մեջ, լվացքի պարանը խաղաղության խորհրդանիշ է։ Ինչպես պուրակում նստած պապիկները, բակում խաղացող երեխաները։ Պատուհանի ձայն կողմ մեր դարպասի մոտ քաղաքավարի ժպիտների մի բանակ է։ Մեր տունը թաղի վերջինն է, հավաքվել են բոլորը։ Եվս երկու րոպե և համալրված ջոկը շարժվում է դեպի թաղի ամենալայն փողոցը։ Երեխաները թերևս այն եզակիներից են, ովքեր միշտ պատրաստ են գարնան հանկարծակի գրոհին։ Առաջինը փողոց է դուրս գալիս ամենափոքր հետախույզը։ Մի քիչ թափառում, երկրորդ շրջանում ընկնում հեծանիվից, նեղացած դեմքով հանում իր գլխավոր զենքը ու եռանդով տշում դեպի պատը։ Գնդակի ձայնի ուժգնությունն ուղիղ համեմատական է նրա շուրջ հավաքվածների թվին։ Ռազմական կանչը դուրս է հանում կապույտ, կանաչ ու դարչնագույն դարպասներով բորջերից փոքրիկ գազանիկներին։ Պատից էլ նեղացած գնդակի տիրոջ հետ կարճ բանակցություններին հետևում է մատերի վրա մարդահամարը։ Ամբողջ ձայնի ուժգնությամբ երեխաներից ամենամեծը կանչում է «Ցելա», ու մեր փողոցը վերածվում է մրցույթային էպիկենտրոնի։ Եթե անցնում ես հենց այդ փողոցով, ապա մեծ է հավանականությունը պատահականորեն միանալ հակամարտող կողմերից մեկին։ Ուրեմն պատրաստ եղեր ընդունել խաղի կանոնները։ Վերադարձել եմ մանկություն և խաղացել եմ նույնիսկ այն խաղերը, որոնք մանուկ ժամանակ չէի խաղում։ Ակտիվ նայում էի, ինչպես են երեխաները խաղում։ Իրականում հետաքրքիր էր, որովհետև նյութի մեջ էլ ցանկացել եմ երեխաների բնական խաղը ցույց տալ, պահպանել եմ բարբարային իրենց արտահայտությունները, որովհետև հենց նրանք համեմունքներ են, որոնք խաղը ավելի հետաքրքիր են դարձնում և արցախյան են դարձնում, որպեսզի ընթերցողն էլ ավելի մտնի պատմության մեջ և հասկանա թե խաղի իմաստը և թե այն հուզմունքները, որոնք ապրում են երեխաները։ Եվ հերթով շողերը ներկայացնում են նրբակային խաղերը՝ հալամուլա, յոթքար, լապտու, անունկանչելի և այլն։ Եղանակային պայմանների չենք վախենում։ Մեր դաշտի դարպասի մի դարպասաձողը քար էր, իսկ երկրորդը թթենու ծառ։ Հեռախոսների մեջ ձայնագրում էինք Չեմպիոնների լիգայի օրներքը և դրա ներքո մտնում էինք մեր երազանքների դաշտ, Կամպ Նոու, և մեզ թվում էր, թե անտեսանելի տրիբունաներից մեզ նայում էին հազարավոր հանդիսատեսներ։ Ինչպես պրոֆեսիոնալ, այնպես էլ բակային ֆուտբոլն ունի իր կանոնները։ Բակային ֆուտբոլում չկա մրցավար։ Խաղն այն դեպքում է ավարտվում, երբ գնդակի տերը գնում է տուն։ Ամենագերը խաղում է դարպասապահի դիրքում։ Լինում են անհավանական հաշիվներ, տուգանային դրվում է այն դեպքում, երբ խաղացողը երթվում է։
Տիգրանն էլ պատմում է բակային ֆուտբոլի կանոնների ու ֆուտբոլասերի ծանր առօրյայի մասին. Ֆուտբոլը սպորտաձև չէ, ֆուտբոլը կյանք է։ Մեդիայի շրջանակներում մենք փորձեցինք բացահայտել արվեստը հայ արցախյան արվեստագետների միջոցով եւ կարծում եմ, որ դա մեզ հաջողվել է։ Որոշեցինք միավորվել, ստեղծել մի պրոյեկտ, որի միջոցով կկարողանանք թեկուզ որոշ չափով բացահայտել արցախյան արվեստը եւ բացահայտել արվեստը հենց արցախյան արվեստագետների տեսանկյունից։ Հենց այսպեսին պիտի տեսնեն Արցախը՝ աղմկոտ, զվարթ, գործունյա։ Այսպեսին է թումոցիների Արցախը՝ ստեղծագործող, նկարող, քանդակող, արտադրող։ Ընդհանրապես ես ուսանողներին եմ միշտ ասում, որ չկա ինչ-որ կետ, որից հետո էլ չկա ավելի լավը, հա, այսինքն ամենալավը չկա, պետք է միշտ աշխատել։ Ու ուզում եմ, որ իրենք էլ հասկանան, որ դեռ ամեն ինչ առջևում է, այս պահից ամեն ինչ սկսվում է եւ դեռ ավելի ու ավելի լավ բաներ են անելու։ Այսօր մենք հպարտ կարող ենք ասել, արտադրված է Արցախը։ Գուցե դեր ցուցակը փոքր է, սակայն մեր երեխաները այն կընդլայնեն։